Քննարկում է հարց համար 28 Հայաստանի Հանրապետության կառավարության 2017 թվականի մայիսի 4-ի համար 526 նա որոշման մեջ փոփոխություն եւ լրացում կատարելու մասին հարցը զեկուցող ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյան, համեցեք պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության 2017 թվականի մայիսի 4-ի թիվ 526 որոշման մեջ առաջարկվող փոփոխությունը, պարոն վարչապետ, ձեր հանձնարարությամբ շինարարական հրապարակներում նորմերի պահպանման կարգապահությունը բարձրացնելն ուղված առաջարկ է, այս հարցը վարչապետի աշխատակազմում քննարկել և մի կարգավորում որոշել էին քաղաքաշինության կոմիտեի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության հետ դեռևս սեպտեմբերին։ Պարզաբանեմ ինչպիսի կարգավորում էր դա և ինչի է անհրաժեշտ դարձել, որ մենք բերենք ևս մեկ վերացուցիչ առաջարկ։ Այն ժամանակ եկել էինք այն եզրակացության, որ ֆինանսների նախարարի հրամանով հաստատվող պետական գնումների օրինակելի պայմանագրերում կարող ենք նախատեսել նորմ, ըստ որի պատվիրատուն կարող է կապալառուից պահանջել, որ այդ շինարարական նորմերը պահպանվեն և տեխնիկական վերահսկողը դա հաստատի և դա վերաբերի կահավորման պայմաններին, աշխատանքի անվտանգության պայմաններին, և այդ փոփոխությունը մենք կատարած եղել ենք դեռևս սեպտեմբերին։ Սակայն նաև փորձը ցույց է տալիս, որ դա բավարար չէ և անհրաժեշտ է դա նորմատիվ կարգավորման աստիճանի բարձրացնել, այսինքն պարտադիր բնույթ տալ այդ կարգավորումներին, և մենք այդ հայեցողական կարգավորումը, որ նախատեսված էր օրինակելի գնման պայմանագրերում, հիմա բերում ենք արդեն պարտադիր նորմ դարձնելու կարգավիճակի։ Կառավարությունը ունի այդպիսի իրավասություն, բոլոր պետական գնումների դեպքում սահմանում են հիմնական պայմանները, որոնք գնումների պայմանագրերը կազմելու ժամանակ պարտադիր պահանջի բնույթ ունեն, և մենք հիմա համապատասխանաբար առաջարկում ենք, որ նույն կարգավորումը դառնա այդ հիմնական պայմանների մաս, այսինքն հետ այսու ցանկացած պետական մարմին, երբ շինարարական աշխատանքների պատվեր կտա, իր գնման պայմանագրում կնախատեսի նաև պատասխանատվության միջոցներ այդ կանոնները պահպանելու համար և կախված այդ կանոնները խախտելու նշանակությունից, այսինքն դրանք խախտելու հետևանքի բարդությունից կամ ծանրությունից, կնախատեսի համապատասխան կարգավորող միջոցներ, դրանք կարող են լինել կասեցման կամ ֆինանսական տույժի կամ տուգանքների միջոցներ։ Պարոն վարչապետ, ուզում եմ զեկուցել նաև, որ սա դեռևս ամբողջական կարգավորում չէ, որովհետև սա լուծում է այն հարցը, թե պետությունը ինչպես է հարաբերվելու իր գնումների շրջանակներում, սակայն մենք քաղաքաշինության կոմիտեի և գործընկեր կառույցների հետ շարունակում ենք աշխատել վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում մի փոփոխություն կբերենք առաջիկայում, որը այս նույն պահանջները կընդհանրացնի նաև մասնավոր հատվածում պատվիրատու և կատարող հարաբերությունների նկատմամբ։ Այսինքն մենք այս բարձրացված պահանջները կտարածենք ոչ միայն պետության գնումների շրջանակներում առաջացող հարաբերություններում, այլև կհետևենք, որ և պատասխանատվության համապատասխան միջոցներ կիրառելու հիմք կստեղծենք տեսչական մարմինների համար, նաև եթե մասնավոր փոխհարաբերություններում այդ նույն նորմերը արձանագրեն շեղումներ։ Սա է այսօրվա կարգավորման նպատակը, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, բանն է կարելի ասնելու պարոն Ղուլարյան, համեցեք։ Շնորհակալություն, մեծարգով պարոն վարչապետ, ինչպես նշեց պարոն Խաչատրյանը, իրոք սա շատ կարևոր կարգավորում է, սակայն քանի որ պետպատվերին է միայն անդրադառնում, մենք հիմա վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենքում և քաղաքաշինության բնագավառում իրավախախտումների համար պատասխանատվության մասին օրենքներում մշակում ենք և առաջարկելու ենք, որպեսզի խստացումներ մտցնենք, քանի որ այսօր ըստ գործող օրենքների, ուրեմն վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենքի 157 և մյուս օրենքի 12-րդ հոդվածներով ասում է, որ եթե ոչ մեծ խախտումներ են, դա 50-ապատիկի նվազագույն աշխատավարձը 50-ապատիկի չափով է տուգանվում, դա ստեղծում է այն վիճակը, որ երբ որ պետք է շին հրապարակը կարգի բերեն և դրա վրա բավականի գումար պետք է ծախսվի, դա չեն անում շատ դեպքերում, և
այդպես անընդհատ մուծումներ են վճարում են այդ տուգանքները, որը հետագայում նոր կրկնակի դեպքում ավելի խիստ պատիժ չի ենթադրում։ Դրա համար մենք այստեղ փոփոխություններ ենք առաջարկելու, և կա նաև ևս երկու դեպք, ավելի բարդ դեպքերի համար 300 հարապատիկ, և երբ որ վթարներ է առաջացնում 400 հարապատիկի դեպքում, այնտեղ նույնպես պետք է խստացումներ անենք և շատ արագ կանենք, կներկայացնենք, ստանանք հավանություն, որ մտնենք փոփոխություն ազգային ժողով։ Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, մենք ինչու ենք կարևորում այս հարցը, այստեղ կա երկու ուղղություն։ Նախ ևս մեկ անգամ պարզաբանենք, խոսքը մեր շին հրապարակներում ստանդարտ սահմանելու մասին է, թե շին հրապարակը ինչ վիճակում պետք է լինի, այնտեղ աշխատողները ինչ վիճակում պետք է լինեն, ինչ հագուստ և անվտանգության միջոցներ պետք է կրեն։ Այստեղ հարցերը բազմաշերտ են, և նաև սկսած նրանից, որ այդ թվում մայրաքաղաք Երևանում մենք նախորդ շրջանում տեսանք, որ թե փոշու ինչպիսի աննախադեպ մակարդակ կա, երբ որ շինարարության ծավալները, այո, շատ մեծ թափ են հավաքել, բայց մյուս կողմից անընդհատ մենք այդ ահազանգերը ստանում ենք և տեսնում ենք նաև, որ փոշու աղտոտվածության, օդի փոշով աղտոտվածության շատ բարձր ցուցանիշներ են արձանագրվել Երևանում, և սրա պատճառներից մեկը այն է, որ շին հրապարակներում ստանդարտները չեն պահպանվում։ Այսինքն, և մենք պետք է այս հարցում լինենք հետևողական։ Մյուս կողմից սկսած նրանից, թե բուն շին հրապարակը ինչ վիճակում պետք առնի, և նաև այնտեղ աշխատողները ինչ տեսք պետք ունենան, և շին հրապարակը ինչպես պետք է տարանջատվի մնացած, այսինքն առօրյա կյանքի, մնացած քաղաքացիների կյանքից, սրանք բոլորը շատ կարևոր հարցեր են, և իրենք ունեն և անվտանգային, և արթենացի բնապահպանական, և էսթետիկ, և սոցիալ հոգեբանական նշանակություն, և կարող են նույնիսկ հարց հնչել, թե արդյոք մենք չափից ավելի շատ ժամանակ և ուշադրություն չենք տրամադրում այս մեր ընդհանուր օրակարգի մեջ փոքր թվացող հարցին, բայց իմ կարծիքով նախկինում սրա մասին բազմիցս խոսել ենք, սա ԴՆԹ մակարդակի խնդիր է, և ԴՆԹ իհարկե փոխաբերական իմաստով, ԴՆԹ մակարդակի խնդիրներում շեղումները իրենք հետագա պրոցեսներում շղթայական մեծ և տեսանելի հետևանքների են բերում, և ես կարծում եմ, որ այո, մենք բոլոր մակարդակներում մեր երկրում պետք է ստանդարտները սահմանենք, և ոչ միայն սահմանենք, այլև հետևողական լինենք այդ ստանդարտների իրականացման և ներդրման և պահպանման առումով։ Այդ առումով շատ կարևորում եմ, և կարևորում եմ, որ մենք հետևողական լինենք, ոչ թե մեկ որոշում ընդունենք, ասենք դե մենք մեր անելիքը արեցինք, այլ հետագայում նաև տեսնենք այդ որոշումները ոնց են աշխատում, աշխատում են, թե չեն աշխատում, եթե չեն աշխատում կամ լավ չեն աշխատում, պետք է գնանք դրանց հետևից և լավարկենք, շարունակենք աշխատանք այդ ուղություններով։ Խնդրեմ այլ դիտարկումներ։ Չկան դիտարկումներ, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։